Ընկերներ, ողջույն, սահմանն անցնում ենք քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ։ Ողջույն, պարոն Մկրտչյան, շնորհակալություն միանալու համար։ Ես եմ Պարոն Մկրտչյան, ռուսական կողմը առաջարկում է բանակցություններ իր հարթակում և այդ ռուսնախարության հայտարարությունից հետո ադրբեջանական մամուլը գրում է ռուսական երաշխիքների մասին։ Ինչու չգնալ ռուսական հարթակում բանակցությունների և ինչ երաշխիքների մասին է խոսքը։ Շնորհակալ եմ հրավերի համար, Ժիրար ջան, հերթական անգամ ողջունում եմ քո լսարանին։ Ռուսական հարթակի և ռուսական հարթակում բանակցությունների մասին խոսք գնալ ուղղակի չի կարող, որովհետև ռուսական կողմը և ռուսական հարթակը բազմիցս ապացուցել է իր անկենսունակ լինելու մասին։ Ռուսական հարթակում բանակցությունների կուլմինացիան մենք տեսել ենք Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների տեսքով մեր հայրենակիցներին սեփական բնորանից քշելով։ Ռուսական հարթակում բանակցությունները արտացոլվել է Հայաստանի Հանրապետության սահմաններին անընդհատ էսկալացիաներ հրահրելով։ Եվ իզուր չէր, որ ռուսական հարթակում բանակցությունների մասին հերթական ղողանջները, երբ որ հնչեցին Պեսկովի և Զախարովայի շուրթերով, դրանից հետո ադրբեջանական կողմը հերթական անգամ սկսեց գործի դնել իր միակ զենքը, դա ուժի սպառնալիքի կիրառումն է, որը երեք ադրբեջանական կողմը իր պնեի միջոցով հայտարարեց, որ իրենք պատրաստ են ռուսական կողմում բանակցելու, այսինքն Հաջիզադեն հայտարարություն տարածեց հաջորդելով Պեսկովին և Զախարովային, իսկ Հաջիզադեի հայտարարությանը հաջորդեց ադրբեջանական ՊՆ-ի սպառնալից հայտարարությունը, որ Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետությանը զինում է, Եվրամիությունը Հայաստանի Հանրապետությանը զինում է, Ֆրանսիան զինում է Հայաստանի Հանրապետության ուստի ադրբեջանական ՊՆ-ն կանցնի գործողությունների։ Սա ճնշման միջոց է, ճնշման գործիք է, որը փորձում է կիրառել Ադրբեջանը, որպեսզի տեղափոխի բանակցությունները ռուսական հարթակում։ Արևմտյան հարթակում ունի պատասխաններ տալու Ադրբեջան։ Արևմտյան հարթակում Միացյալ Նահանգների ներկայացուցիչի կողմից արված հայտարարությունը, որ պետք է կողմերը գնան զիջումների, կողմեր ասվածը սա հայտարարությունը հավասարության նշան է դրվում, ուղղակի այսպես բանակցային գործընթացին չհարվածելու համար, բայց կուլիսներում ակնհայտ է, որ ադրբեջանական կողմում է գտնվում գնդակը և ադրբեջան ունի այնտեղ պատասխաններ տալու։ Սահմանազատման սահմանագծման գործընթացը մեկնարկեց, տրվեց, Հայաստանի Հանրապետությունը զիջումները կատարել է այս մասով։ Գնդակը ադրբեջանի դաշտում է և պետք է գործընթացը շարունակվի։ Շարունակվի Տավուշից դեպի Սյունիք, դեպի Վայոց ձոր, դեպի Գեղարքունի։ Եվ Ադրբեջանը այստեղ լռում է։ Ադրբեջանական կողմը մեկ փորձ ևս կատարեց, բանակցային ֆորմատը փորձեց փոփոխել Միացյալ Թագավորությունում, երբ որ առաջարկեց երրակողմ հանդիպում, իսկ դրան ի պատասխան հայկական կողմը առաջարկել էր երկկողմ հանդիպում, բացառելով երրակողմ հանդիպումը և ֆորմատի որևէ փոփոխությունը։ Երկկողմ ֆորմատով կարող են կողմերը հանդիպել 80%-ով ըստ ադրբեջանական կողմի բանակցված խաղաղության պայմանագրի մնացյալ 20%-ը կարելի էր բանակցել, բայց փոխել բանակցային ֆորմատը, այն ահռելի աշխատանքը, որ տարվել է արևմտյան հարթակներում և ադրբեջանական կողմի պարտավորվածությունները, որ ստանձնել է արևմտյան հարթակներում, փոփոխել և նորից տանել ռուսական հարթակ, որևէ այլ երրորդ հարթակ, սա նշանակում է այն, ինչ որ մենք բանակցել ենք Ադրբեջանի հետ, այն, ինչ որ ձեռք է բերվել այդ բանակցությունների արդյունքում, ուղղակի վիժեսն էլ, դնել մի կողմ, դեն նետել և ամեն ինչ սկսել նորից։ Ամեն ինչ սկսել նորից նշանակում է տալ ժամանակ Ադրբեջանին։ Տալ ժամանակ Ադրբեջանին COP29-ն անցկացնելու համար, COP29-ից հետո ադրբեջանական կողմը վստահաբար Միացյալ Նահանգներում նպաստավոր պայմաններ ստանալու պարագայում կանցնի արդեն կոշտ գործողությունների, դա կարտացոլվի մեր սահմաններին էսկալացիայի հրահրման։ Ուստի որևէ պարագայում ռուսական հարթակներում բանակցությունների մասին խոսք լինել չի կարող։ Սա աքսիոմատիկ ճշմարտություն է, Նիկոլ Փաշինյանը շատ է սիրում ասել, աքսիոմատիկ ճշմարտություն,
ուղղակի ճշմարտություն, ժողովրդի ճշմարտ, սա աքսիոմատիկ ճշմարտություն է, որի հետ վիճել ուղղակի չի կարելի։ Այդ դեպքում կա որոշակի տրամաբանական հակասություն, խորհրդանական ընդդիմության եւ արտախորհրդանական որոշ ուժերի ներկայացուցիչների դիտարկումներում եւ հայտարարություններում, որ ասում են Ալիևը Հայաստանից ինչ ուզել ստացել է արևմտյան հարթակներում, այստեղ հարց է առաջանում, այդ դեպքում ինչու չի շարունակում Ալիևը արևմտյան հարթակներում այս պրոցեսը, որ այլ ավելին ստանա Հայաստանից, այլ ուզում է ռուսական հարթակում բանակցություններ եւ խոսում են ռուսական ինչ որ գերաշխիքների մասին։ Դե գիտեք, խորհրդարանական ընդդիմություն կոչվածը ինձ համար վաղուց բացահայտված, ինքնաբացահայտված 5-րդ շարասյուն է մեր պետության ներսում, մեր պետության դեմ գործող։ Ռուսական ինչ-որ երաշխիքներից, եթե նրանք բարոյական իրավունք ունեն խոսելու, ինչ երաշխիքների մասին է խոսքը։ Ես իզուր չասացի, չմատնանշեցի Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումները։ Սրա մասին ամենաբարձր մակարդակով խոսելա անվտանգության խորհրդի քարտուղար Գրիգորյանը, որ ռուսները եկան, տարածաշրջան էթնիկ զտումներն իրականացրեցին, Լեռնային Ղարաբաղը տվեցին ադրբեջանցիներին ու գնացին։ Արևմտյան հարթակներում զիջումների մասին խոսելիս, երբ որ նրանք խոսում են զիջումներից, արևմտյան հարթակներում իրար որևէ մեկը չի խոսում Զանգեզուրով Ադրբեջանի միջանցք տրամադրելու մասին։ Արևմտյան հարթակներում ի տարբերություն ռուսական հարթակի, ի տարբերություն ռուսների, հստակ ճանաչում են Հայաստանի Հանրապետության սահմանները, տարածքը 29743 քառակուսի կիլոմետր շարավեղով եւ Ալմաաթի հռչակագրով, հիմք ընդունելով Ալմաաթի հռչակագիր, իսկ Ռուսաստանի Դաշնությունը սկզբունքային հակասություն ունի Ալմաաթի հռչակագրի հետ։ Ռուսաստանի Դաշնությունն ինքն է Ալմաաթի հռչակագիրը տարբեր դրվագներով, տարբեր պետությունների նկատմամբ ոտնարել։ Նույն Վրաստանի դեպքում կարող ենք սա բերել որպես օրինակ եւ հիմնավորում, կարող ենք բերել օրինակ եւ հիմնավորում իհարկե Ուկրաինայի դեպքը, Ուկրաինայում տարածված այդ պատերազմը, եւ Ռուսաստանի Դաշնությունը ինստիտուցիոնալ հակասություն ունի Ալմաաթիի հետ։ Իսկ Ալմաաթին այն փրկողակն է, որ Հայաստանի Հանրապետությունը այս պահին գտել է եւ Ալմաաթից, այսպես կարճած, Ադրբեջանի քթից բռնած փորձում է բերել բանակցային սեղանի շուրջ եւ որևէ արդյունք գրանցել։ Չկա ռուսական հարթակում երաշխիք։ Ռուսական հարթակում կա մեկ երաշխիք, որ Հայաստանի Հանրապետությունը վստահաբար գվերացվի ծայրագավառի, Հայաստանի Հանրապետությունը վստահաբար գվերացվի գուբերնիայի, լավագույն տարածքային հանրապետությունում կնշանակվեն խաչիկային իշխանություններ եւ Հայաստանի Հանրապետությունը շարունակի գործել այնպես, ինչպես գործել է 30 տարուց, այնպես ինչպես կան այն, ինչ կա Պեսկովը, ինչ ասի Զախարովը, անգամ չեմ ասում Պուտինը, Պեսկովը, Զախարովը նրանցից ավելի ցածր պաշտոնյան էր, ու Հայաստանի Հանրապետությունը վերածվի խամաճիկային պետության։ Հիմա խորհրդարանական ընդդիմությունը սա է ուզում, ակնհայտ է։ Խորհրդարանական ընդդիմության առաջնորդներից մեկը նաև չի թաքցրելու, որ սա իր պատկերացումներում սա նորմալ երևույթ է, որ կարելի է անկախությունը սակարկել, գնալ միութենական պետության ճանապարհով, կարելի է անկախությունը սակարկել եւ Հայաստանի Հանրապետությունը վերածել ռուսական պրոտեկտորատի, հենց իրենց առաջնորդներս պրոտեկտորատի եզրույթը բերում, Ռոբերտ Քոչարյանի մասին ապոստը, ուստի խորհրդարանական ընդդիմությունից ոչինչ սпасել պետք չէ։ Ես կարաչարկեի արտախորհրդարանական ընդդիմության առաջարկներին ուշադրություն դարձնենք, ինչ առաջարկում արտախորհրդարանական ընդդիմություն, մասնավորապես երյակը ժողովրդավարական ուժերի, առաջարկում է այս իրավիճակից դուրս գալու ելք, առնվազն առաջարկա, այն ինչ որ չկա որևէ այլ քաղաքական ուժի կողմից, նույն քաղաքացիական պայմանագրի կողմից, երբ որ երյակ առաջարկում է եւ առաջարկում է հանրաքվեի ճանապարհով Հայաստանի Հանրապետության ռազմավարական կողմնորոշման խնդիրը լուծել, առաջին հերթին հիմքում դնում է ոչ թե Եվրամիության անդամ լինել եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին բարեկեցիկ ապագա խոստանալ, իհարկե դա եւս հիմքում կա, բայց առաջնային դա անվտանգային խնդիրներ առաջարկում, որ
այդ ճանապարհով անվտանգային խնդիրը լուծենք եւ սպառնալիքները, որ Ադրբեջանից արդեն իսկ հնչում են, կանխենք։ Իսկ այն, որ մենք կարող ենք դրանով կանխել, գոնե թե կյանքի իրավունք ունի այդ տեսակետը, դա ակնհայտ է, որովհետև տարածաշրջանում իմ խորին համոզմամբ մենք ունենք Եվրամիության անդամակցության հարցով կոնսենսուս մինուս Ադրբեջան իրավիճակ։ Հարևան Թուրքիան տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ իր համար նպատակա սահմանել վերջնական անդամակցությունը Եվրամիությանը եւ շարունակում այդ նպատակը Թուրքիայում ակտուալ լինել։ Հարևան Վրաստանում աշնանը վստահաբար հանրաքվեին հավասարազոր ընտրություններ կլինեն եւ գրեթե վստահ եմ, որ վրաց ժողովուրդը իր ձեռքից բաց չի թողնի իր եվրոպական ապագայի երազանքները եւ իր քվեարկությամբ այդ հարցը կլուծի։ Հարևան Իրանի իսլամական հանրապետությունը, որ 5-րդ շարասյունը այդքան շատ սիրում էր մատնանշել ու ասել, որ մեր հարևան Իրանը թույլ չի տա արտատարածքային որևէ խաղաղացողի մուտք տարածաշրջան, դեսպան Իրան իսլամական հանրապետության դեսպանը վերջերս տրված հարցազրույցի ժամանակ կարծես թե սարսափի պատասխանը ևս տրվեց, երբ որ լրագրողը հարցնում էր, որ Հայաստանի հանրապետությունը պատրաստվում է Եվրամիության հետ այսպես հարաբերությունների խորացման ճանապարհը ընտրել, Իրան իսլամական հանրապետության դեսպանն ասաց շատ ավելի լավ, առևտուր կանենք Եվրամիության հետ։ Ի վերջո եկեք նայենք, որ Սյունիքում այս պահին իրանական ընկերություններն են ներգրաված Եվրամիության կողմից ֆինանսավորված ճանապարհաշինարարական աշխատանքների մեջ, ուստի Իրանի իսլամական հանրապետությունը այստեղ ևս խնդիր չի տեսնում։ Ի վերջո Իրանի իսլամական հանրապետությունում նախագահ է փոխվել եւ նոր նախագահը ավելի շատ հակված է Իրանը դուրս բերելու արևմտյան պատժամիջոցների տակից, Իրանը տանել դեպի արևմուտքի հետ հարաբերությունների կարգավորման ճանապարհով։ Եվ ի՞նչ ենք ունենում, ի՞նչ ենք ստանում, ի՞նչ պատկեր ենք ստանում։ Հարևան երեք պետությունները Հայաստանի Հանրապետության, Վրաստան, Թուրքիա եւ Իրանի իսլամական հանրապետություն որևէ խնդիր է սարցում չեն տեսնում։ Ադրբեջանն էլ մեծ հաշվով խնդիր չի տեսնի եւ իզուր չի, որ ասում կոնսենսուս մինուս Ադրբեջան իրավիճակ ունենք։ Եվ երբ որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր քվեյով ամրագրի սա, Ռուսաստանի Դաշնությունից առնվազն չեն ասի, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները սորոսականներ են, Հայաստանի Հանրապետության իշխանությունները, չգիտեմ, Եվրամիության, Արևմուտքի խամաճիկներ են, ժողովուրդը ռուսամետ է, այս հարցն է լուծվում։ Ադրբեջանի Եվրամիությունն ու հավաքական Արևմուտքը այլևս վստահ քայլերով կսկսի զսպել, Ադրբեջանն ինքը կսկսի մտածել, հարցակվել արդյոք Եվրամիության անդամության թեկնածուի կարգավիճակ ունեցող կամ դիմաց Հայաստանի Հանրապետության վրա, թե չհարցակվել։ Իսկ հապկ անդամ Հայաստանի Հանրապետության վրա վստահաբար Ադրբեջանը մի քանի անգամ գոնե ապացուցել է, որ չի էլ մտածում արժի հարցակվել, թե չարժի հարցակվել, որովհետև հապկը չի ճանաչում Հայաստանի սահմաններն ու ՀԱՊԿ-ում ի վերջո մենք ունենք երկու թշնամի պետություն, որ Հայաստանի Հանրապետության դեմ պատերազմ են նախապատրաստել, սանձազերծել, իդեմս Բելոռուսի եւ Ռուսաստանի Դաշնության։ Մյուս պետությունների մասով էլ ես իրականում համոզված եմ, որ Ադրբեջանի շատ ավելի դաշնակից են, քան Հայաստանի։ Ինչու՞, որովհետեւ բոլորովին վերջերս Ադրբեջանում նրանք համատեղ զորավարժություններ էին իրականացնում։ Ադրբեջանում երեք ադրբեջանական մամուլն էի թերթում եւ իմ համար մի հերթական բացահայտում ես դատարեցի, որ ադրբեջանցիները խոսում են անգամ ՀԱՊԿ-ի հետ շրջանակային հաստատթղթի ստորագրման մասին, որտեղ խոսք է գնում հետախուզական տվյալների մեկը մյուսին փոխանցելու մասին։ Գիտեք, իշխանությունները, իշխանությունների դիրքը, իշխանությունների վարած քաղաքականությունը, որ հենց իրենց փակուղի է տանում, նախանձելի չէ ինձ համար եւ կարծում եմ իրենք մտածելու տեղ ունեն։ Աստված մի արասե, եթե ադրբեջանական սպառնալիքները վերացվեն գործողության, իրենք պետք է կարողանան մեզ բոլորիս պատասխան տալ, ինչու այդպես ստացվեց եւ ինչու իրենք քայլեր չձեռնարկեցին առնվազն դա կանխելու։ Քայլերից մեկը կարող է լինել ՀԱՊԿ-ից դուրս գալը։
հապկից դուրս գալը ժամանակավրեպ է, հապկից դուրս գալը առհասարակ քննարկման առարկա էլ չի, որովհետև այդ հարցի շուրջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ունեն հստակ պատկերացումներ, Հայաստանի Հանրապետության իշխանություններն ունեն հստակ պատկերացումներ եւ դիրքորոշում, որ պետք է հետ չգնան հապկ, այդ դեպքում կներեք ինչու ենք շարունակում հապկում մնալ, ինչու այդ մինիմալ որոշումը չի կայացվում իշխանությունների կողմից։ Ես ունեմ դրա պատասխանը իրականում ինձ համար առանձնացված։ Առաջինը, որովհետև իշխանությունները վախենում են եւ լսել են Լավրովի սպառնալիքները, որ հապկից դուրս գալու պարագայում մեզ ուղղակի դուրս կվռնդեն ԵԱՏՄ-ից, իսկ ԵԱՏՄ-ի տված օգուտներից չակերտավոր այս իշխանությունները կարճած են։ Իսկ այդ օգուտներն էլ, վստահեցնում եմ ձեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին չի։ Այո, այնտեղ օգուտներ ունեն ոման, օգուտներ ունեն որոշակի շրջանակներ, նախկին ու ներկա օլիգարխներ, քարչիներ, մարդիկ, ովքեր ընկերություններ, ովքեր որ արևմտյան սանկցիաների տակ գտնվող մի շարք ապրանքատեսակներ բերում, Հայաստանի Հանրապետությունում դարձնում են ԵԱՏՄ շուկայի ապրանք և վերավաճառում են ռուսական շուկայում, հեշտ գումարներ են վաստակում։ Այո, դեմ չեմ, այս մարդկանց շահերին վստահաբար հապկից դուրս գալը և հետագայում արդեն ԵԱՏՄ-ից դուրս գալը կհարվածի, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահի մասին ո՞վ պիտի մտածի։ Խայտառակություն է իրականում, տնտեսական ցուցանիշների մասին են խոսում, բայց երբ որ մենք բացում ենք խոշոր հարկատուների ցուցակը, մենք տեսնում ենք, որ հեռախոս ներգրող և արտահանող ընկերությունը հանքարդյունաբերությամբ զբաղվող խոշոր Զանգեզուրի պղնձամոլիբդենային ընկերության արդեն շրջանցել է ցուցանիշներով, և այս ամեն ինչը ներկայացնել իբրև տնտեսական աճ, տնտեսական քաղաքականություն, դե գիտեք, սա փուչիկ է, տնտեսական աճ և տնտեսական քաղաքականության մասին խոսելն ավելորդ է այստեղ, սա փուչիկ է, որը մի օր պայթի։ Վայ մեր տնտեսությանը, որ դրա հիմքում հեռախոսների իմպորտն է այսպես ասած։ Այո, իսկ ինչ վերաբերում է մեր քաղաքացիների շահին, դե գիտեք, մեր քաղաքացիների շահը գյուղմը թեր կարտահանողներին, օրինակ 16 ընկերություններ հայտնվել են պատժամիջոցների տակ, այսպես ասենք, ռուսական, և չեն կարողանում իրենց ապրանքը արտահանել ԵԱՏՄ շուկա ռուսական, ամենամեծ շուկան, որը որ մենք ունենք։ Այդ քաղաքացիների, այդ արտահանողների բացատրությունն ով պիտի տա, այդ մարդկանց շահերն ով պիտի սպասարկի։ ԵԱՏՄ շուկայում Նիկոլ Փաշինյանը բոլոր նիստերին անխտիր, բացեք նայեք, բոլոր նիստերին անխտիր, Նիկոլ Փաշինյանը խոսում է միասնական էներգետիկ շուկա ունենալու մասին։ Ինչու է շուկան չի ձևավորվում ու չի էլ ձևավորվելու։ Իհարկե, Նիկոլ Փաշինյանը նանձամբ իրեն այդ հարցը տալիս է, գիտեմ, վստահաբար իրեն ինքն իրեն այդ հարցը տալիս է, ինքն իր համար այդ պատասխանն ունի, ինքն էլ չի ժխտում, որ ինքը ամեն ինչ գիտի, ինքը ամեն ինչ շատ լավ տեսնում, զգում և հասկանում է, այս գործողություն է պետք։ Հարություն, Ֆրանսիայի կողմից Հայաստանին սպառազինությամբ աջակցություն, Հայաստան Միացյալ Նահանգներ զորավարժություններ, Եվրամիության Խաղաղության հիմնադրամից Հայաստանին աջակցություն, սրա արձագանքները ռուսական կողմից մեզ հիշեցնում են Կիևի ճակատագիրը և կանխատեսում են Հայաստանում ներքին անկարգություններ։ Կիևի ճակատագրի մասով ի՞նչ մեխանիզմներով դա հնարավոր է ռուսական կողմից իրականացնել Հայաստանում, և ներքին անկարգությունների մասով ի՞նչ սոցիալական հենքի վրա։ Կիևի մասով ես կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը իր գլխից մեծ հայտարարություններ է անում, չի կարող Կիևի տարբերակը մեր դեմ կիրառվել։ Վստահեցնում եմ ձեզ, եթե Հայաստանի Հանրապետությունը ունենար սահման ցամաքային Ռուսաստանի Դաշնության հետ, վաղուց արդեն Ռուսաստանի Դաշնությունը այստեղ նշանակել էր իր խամաճիկային գործիչներին որպես իշխանություն, վաղուց։ Հակառակ պարագայում, եթե լիներ դիմադրություն, Կիևի տարբերակով ուղղակի կներխուժեր Հայաստանի Հանրապետության տարածքը։ Սա պետք է բացառել, սա ավելի շատ քարոշական հենք ունի։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում խժդժություններ հրահարելու մասով Ռուսաստանի Դաշնությունը փորձ ունի, բազմաթիվ փորձ ունի։ Ռուսաստանի Դաշնությունը 2018 թվականից
Հետո անընդհատ փորձում է այդ կնոպկայի տեղը գտնել, որը ժողովրդին փողոց կհանի, որը ժամաժողովրդական ճնշման տակ Հայաստանի Հանրապետությունում իշխանություն կձևավորի, իշխանություն փոխի։ Այստեղ կա մտավախության տեղ, երկու տարբերակ եմ ես ինձ համար առանձնացրել, առաջինը դա ԵԱՏՄ-ից դուրս գալ, ՀԱՊԿ-ից դուրս գալ այս սցենարով, եթե մենք գնանք, Ռուսաստանի Դաշնությունը փորձի այստեղ սոցիալական բունտ հրահրել, որը չունի, կարծում եմ, ժողովրդի աջակցությունը, պետք է ժողովրդի հետ աշխատել, պետք է մեր հայրենակիցներին բացատրել այս սրա տարբերությունը, սրա այլ ընտրանքը, սրա այլ ընտրանքը դա էսկալացիան է, սրա այլ ընտրանքը լայնածավալ պատերազմ է, սրա այլ ընտրանքը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության կորուստն է, սիրելի հայրենակիցներ։ Ակնհայտ է, որ մենք ցավոք սրտի պորտալարով մեզ տարել, կապել են ռուսական փտած տնտեսական համակարգի հետ և դրանից պոկվել ունենալու է հետևանքներ, թող որևէ մեկը, որ մեր հայրենակիցներին, ժողովրդին չխափի, ունենալու է հետևանքներ, ցավոտ հետևանքներ և արտացոլվելու է մեր կյանքը, բայց տանելի է, հնարավոր է դիմանալ, հնարավոր է այդ ամեն ինչի միջից համազգային համերաշխության պայմաններում դուրս գալ։ Հաջորդը, դա ՄԱՀԱԿ-ի ռուսական կողմի ձեռքում գտնվող միակ ՄԱՀԱԿ-ի կիրառումն է, իդեմս Ադրբեջանի։ Ադրբեջանը վաղուց վերածվել է Ռուսաստանի ձեռքին բութ գործիքի մեր գլխին հարվածելու համար։ Պեսկով Զախարովա հայտարությունները իզուր չի, որ մեր հարցազրույցի սկզբում ես նշեցի և մատնանշեցի։ Սա շատ կարևոր է, որովհետև Պեսկով Զախարովա հայտարարություններին հաջորդեց ադրբեջանական ՊՆ-ի հայտարարությունը և սա մի բանի մասին է խոսում, Ադրբեջանը չի խորշի աշխարհաքաղաքական նպաստավոր պայմաններ ունենալու պարագայում, Միացյալ Նահանգներում ներքաղաքական իրավիճակի սրման պարագայում այս սցենարը ևս կարող է կիրառվել։ Սրա մասին անթակույց խոսում է 5-րդ Շահրասյան կարկառուն ներկայացուցիչ, ակտիվ այս փուլում ներկայացուցիչ, ինքնասառեցված հոգևորական Բագրատ Գալստանյանը։ Բագրատ Գալստանյանը, երբ որ գնաց չակերտավոր արձակուրդ, ինչ էր ասում, ասում էր, պատրաստվեք աշնան։ Պատրաստվեք աշնանը, աշնանը պրոցեսներ են լինել, իսկ ինչ կարող է աշնանը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին փողոց անել, եթե բացառում ենք սոցիալական բունտի տարբերակը, ապա կարող է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մոլորեցնելով փողոց հանել, մեկ բան ադրբեջանական կողմից հերթական էսկալացիայի հրավերում։ Ու աստված մի արասցե, եթե ադրբեջանական կողմը որոշի կրակել Կիրանցի ոսկեպարի բաղանիսի ուղղությամբ, սահմանագծված և սահմանազատված այդ տարածքների ուղղությամբ, աստված մի արասցե, եթե մենք այդտեղ սահմանապահ զորքերի շրջանում տանք վիրավորներ և զոհեր։ Պատկերացնում եք, թե 5-րդ Շահրասյան ինքնասառեցված ոգևորական Բագրատ Գալստանյանը ինչ վայնասուն է բարձրացնելու ու ինչ նուրբ լարերի վրա խաղալով է փորձելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին փողոցներ հրավիրել։ Ես պատկերացնում եմ, կարծում եմ իշխանությունները ևս պատկերացումից զուրկ չեն, իրենք ևս պատկերացնում են, թե ինչ հա տեղի ունենալու էս պարագայում։ Եթե իշխանությունները հույս են դրել, որ քաղ հասարակությունը, առողջ քաղաքական ուժերը այս պարագայում կանգնելու են իրենց կողքին ու հերթական անգամ իրենց ձախողված քաղաքականությունը պաշտպանելու են, չարաչար սխալվում են, չի լինելու այդպիսի բան, որովհետև կոչեր, հորդորներ, խնդրանքներ, պահանջներ առողջ քաղաքական ուժերի և քաղ հասարակության կողմից եղել են իշխանության։ Իշխանությունը դրան պատասխանել է, որ մենք գիտենք ինչ ենք անում, մենք շատ լավ գիտենք ժողովուրդն ինչ ա ուզում, դուք մեզ միասեք ինչ անենք, դա մեր օրակարգն է, դուք ես օրակարգի հետ կապ չունեք, ու այս լեքսիկոնով պատասխաններ, շատ լավ հարգելիներս, եթե այդքան լավ գիտեք, թե ինչ եք անում, եթե այդքան լավ գիտեք, թե ինչ ա տեղի ունենում մեր շուրջ, գնացեք և ինքներդ էլ այդ պրոբլեմների լուծումը տվեք, եթե կարող եք։ Բայց դեռ ժամանակ կա որոշում կայացնելու, դեռ ժամանակ կա այն մեկնված ձեռքը, որ Հայաստանի Հանրապետության
ժողովուրդն է մեկնել իշխանություններին սեղմելու, որոշում կայացնելու, ցավոտ որոշում, բարդ որոշում, դժվար որոշում, մշուշոտ որոշում, այո, ինչու ոչ, որ շատ սիրում են շահարկել, շահարկել ասելով, որ 6 ամսվա ընթացքում մենք Եվրամիության անդամ ենք դառնալու, ոչ, ով այդպիսի պնդում է անում, սիրելի այրենակիցներ, սուտ է խոսում, մանիպուլացնում է, զբաղված է ստախոսությամբ, մենք այդպիսի բան չենք ասում, ես կոն այդպիսի բան չեմ ասում, ժողովրդավարական ուժեր այդպիսի բան չեն ասում, մեր համար պետք է նպատակ սահմանել մինչև 2030 թվականը, փաթեթով Վրաստանի հետ, Մոլդովայի հետ, Ուկրաինայի հետ Եվրամիության անդամ դառնալը. Իսկ մինչև 2030 թվականը, եթե մենք պատկերացնում ենք, որ պետք է հանրաքվեն անենք, իշխանություններին այս պատգամն ուղենք, իշխանություններն էլ պիտի այսպես շարունակեն այնպես, ինչպես որ այնպես աշխատել, ինչպես որ աշխատել են, այդ տեմպերով մենք Եվրամիությանը կանդամակցենք, չարաչար սխալվում են, չեն կանդամակցի, մեզ այնտեղ չեն սպասում այդպես, մեզ այնտեղ կոռուպցիոներ համայնքապետերով չեն սպասում, մեզ այնտեղ չեն սպասում, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է իշխանությունները Ռուսաստանի դաշնության, խոսեն տնտեսական դիվերսիֆիկացիայից, բայց Հայաստանի Հանրապետության տնտեսությունը, բոլոր ցուցանիշները դրա մասին են խոսում, տանեն և կապեն ռուսական տնտեսության հետ, տեսեք, խոսում են տնտեսական դիվերսիֆիկացիայի, բայց ցուցանիշները լրիվ այլ բանի մասին են խոսում, ցուցանիշները խոսում են այլ բանի մասին, 70%-ով Հայաստանի Հանրապետությունը գնացել է դեպի Ռուսաստան, Եվրամիության հետ ապրանքաշրջանառությունն ու առևտուրը նվազել է, ու դա նվազելու է, դա նորմալ է, այնպես չի, որ պետք է այսպես քննադատում ենք ու ասում ենք, այստեղ մեղավորությունը բացառապես իշխանություններինն է, դա նորմալ է, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այդ բլոկի մաս է, չես կարող լինել ԵԱՏՄ անդամ և քո տնտեսվարողներին, քո արտադրողներին այլ շուկա առաջարկել, ինչու, եթե այդ մարդը ունի շատ ավելի հեշտ, շատ ավելի խուժան շուկա, որտեղ կարող է իր խուժան ապրանքը վաճառել, այդ մարդուն պետք չի, այդ մարդը կոմֆորտ զոնայում է գտնվում, երբեք ինքը չի մտածի իր ապրանքի որակը բարձրացնել, երբեք չի մտածի այլ շուկա մտնել, ինչու, եթե այդ խուժան սոված հետամնաց շուկան կա իր համար, տեսնում ենք, չէ, հեռախոս չկա ռուսական շուկայում, շատ ավելի լավ, ճանապարհը գիտեն մարդիկ, հեռախոսը դրսից կբերեն, Հայաստանում դարձնեն ԵԱՏՄ ապրանք, կտան են Ռուսաստանում, կվերավաճառեն, չարչիական մտածելակերպ, իսկ իշխանությունները դիվերսիֆիկացիա մենակ խոսքով են ասում, մենք դիվերսիֆիկացնում ենք, ուրա որ դիվերսիֆիկացնում եք, ինչ եք անում, օրինակ Վահան Քերոբյանը վաղուց արդեն էկոնոմիկայի նախարար չի, ամենայն հարգանքով Գևորգ Պապոյանի նկատմամբ, պարոն Պապոյան, ուր է արդյունքը, ինչ եք արել այս ձեր կառավարման շրջանում, կոնկրետ առարկայական, կարող եք ներկայացնել մեզ, ես վստահաբար կարող եմ ասել, որ կլինի Գևորգ Պապոյան այդ պաշտոնին, կլինի Ժիրայրը Ոսկանյան, կլինի այլ քաղաքացի, շատ բան անել չի կարող, որովհետև համակարգը, որի մեջ կանք մենք, հտած է և որևէ պաշտոնյայի թույլ չի տալու այսպես գործիքակազմ կիրառելով փոփոխություններ իրականացնել, պետք է թքել այդ ԵԱՏՄ-ի վրա ու դուրս գալ այդտեղից, շայմար դուրս մի եկեք ԵԱՏՄ-ից, ձեզ դուրս կհանեն հապկի մասով որոշում կայացրեք, հակառակ պարագայում սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին Հայաստանի Հանրապետության քաղաքացին գալու է ձեր դուրը պատասխաններ պահանջելու, օդում կրակել, օդում հայտարարություններ անելը, դա դեռ գործ չի, իսկ դուք 6 տարի շարունակ իշխանությունները 6 տարի շարունակ բոլոր ոլորտներում անխտիր զբաղված ա օդում կրակելով, օդում հայտարարություններ անելով, հայտարարություններին եթե մենք նայենք, մենք Միացյալ Նահանգների հետ ռազմավարական դաշնակցային պայմանագիրել ունենք այդ հայտարարությունների համատեքստում, մենք Եվրամիության անդամել ենք վաղուց արդեն, տնտեսությունն էլ է դիվերսիֆիկացվել, շատ լավ է, գոնե որ են նախկինի օրինակով
չեն խոսում տարածաշրջանի ամենամարտունակ բանակի մասին եւ ասում են այդտեղ խնդիրներ կա եւ այդտեղ բարեփոխումներ են իրականացվում եւ իրավամբ այնտեղ բարեփոխումներ իրականացվում են։ Լուրջ չի սա, առնվազն լուրջ չի։ Չեմ խոսում այն արդարադատության մասին, չեմ խոսում դատական համակարգի մասին, վեյթինգի մասին տապալված։ Սրանց մասին խոսեմ ավելորդ, սրանց մասին մենք հնարավորություն կունենանք խոսելու 2026 թվականի ընտրություններից առաջ։ Նախընտրական փուլում վստահաբար հնարավորություն կունենանք այդ մուրճը կորցված մուրճը Նիկոլ Փաշինյանի գտնելու եւ իրեն հանձնելու, ինչ որ մի էտապում իրեն պետք կգա երևի։ Հիմա կորցրել է այդ մարդը այդ մուրճը, այդ մուրճը չի գործում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տրված խոստումները ուղղակի դրժվել է։ Ամենաբարձր մակարդակով դրժվել է, որևէ խոստում չի կատարվել։ Իսկ այն ինչ որ վերաբերում է մեր անվտանգությանը, մեր պետության հետագային եւ ապագային, գիտեք, այստեղ ներքաղաքական գզվրտոցի ժամանակը չէ։ Այս հարցով ներքաղաքական գզվրտոցի ժամանակը չէ եւ միշտ եմ ասել, ՀԱՊԿ-ից դուրս գալը, ԵԱՏՄ-ից դուրս գալը, Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնելը, բանակը բարեփոխելը, դա որևէ պարագայում որևէ քաղաքական ուժի մենաշնորը չպիտի լինի։ Որևէ քաղաքական ուժ այդ հարցերը պիտի իր նեղ քաղաքական նեղ ուսացական պատուհանից չնայի այս հարցերին։ Իսկ քաղաքացիական պայմանագիրը այս հարցերին նայում է բացառապես ԿՊ-ի նեղ պատուհանից, որ կարելի է ՀԱՊԿ-ից դուրս գալը ձգձգել մինչև 2026-ի մատույցներ։ 2026-ին ընդառաջ կարելի է, օրինակ 2025-ի տարեվերջին 6 ամիս առաջ պրոցես նախաձեռնել, հնովել, հայհոյել, ոչնչ ելույթներ ունենալ ընդդեմ ՀԱՊԿ-ի, ընդդեմ Ռուսաստանի Դաշնության եւ դա օգտագործել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները քաղաքացիների քվեները կորզելու համար։ Մի արեք այսպես։ Մի արեք, որովհետեւ մեր բոլորի շահին եք վնասում, մեր պետության շահերին եք վնասում այսպես։ Եկեք այս հարցերում ունենանք կոնսենսուս։ Կոնսենսուս մինուս 5-րդ շարասյուն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Շնորհակալ եմ հարություն։ Ես եմ շնորհակալ։ Ընկերներ, զրուցում եք քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ։